Azis, iesor harsti tsnunt ne, u tsnvav ku tsorrat. Ha, hami pdi hashvenk vor yerosh tsorrat e tsnve. Hami irar et pdi hashvenk, miam stop tank te che kharkharnem geli hashvenk. Sad yes em arachi tsorrat. Ba. Che, ernge. Ov e ba. Tsavet tanim aghchiga, araksu anna yerekhekis kuka. Luson, հետո կուկա։ Լուսոնից հետո կուկաս դու։ Ես։ Հետո կուկա Իրան։ Իրան։ Հետո կուկա Ժորոն թե Կարինկան։ Քսե դոնցը դիշ գործունիքա քո ծորները դե։ Բահանը։ Հետո կուկա Ժորոն։ Օր։ Հետո Սակոն։ Սակոն։ Մեկ։ Չէ։ Սակոն հետո Ժորոն։ Կարինկային հաշվել։ Հա ոբշեմ կա Կարինկա Ժորոյից հետո Կարինկա։ Ահա, հետո Սակոն։ Հետո Սակոն։ Ախպերս հետո։ Հետո։ Հետո Շկադորից հետո։ Հետո Արնա Քոպար երեխեքա։ Արսեն, Արսենջոս։ Արսենջոս։ Հետո։ Ահա, չէ, ավելի ճիշտ հաշվել Արնակ երեխեքին։ Ահա, մեկը հաշվել եմ։ Արաքսիգն ու Արամիգը։ Արսենջոյին։ Արսենջոյին 10-ը։ 10-ը։ 10-ը ծոր արդեն գոլ խփինք հետո։ Տավոս 11 11 Դու էլ չկա Ծոր ծոր կանի թորի երեխա 11-ը ծոր ունիս Եսօր 11-րդը ծռավ Աշունն է 12-րդը Ֆուտբոլի կաման 11-ը ծոր հիմի թորներին պետք է հաշվեմ Հիմի թորներին պետք է հաշվեմ Հա Առաջի թորը ով է Կայանե Հոշկուրն է եղել Իրան հաշվեմ կապ չունի որ մահացած է հաշվեմ Կայանե Հոշկուրը Պաբան Հետո կուկա Արսեն Հոպարը, ահա, Աննա Հորկուրը, ահա, Արնա Քոպարը։ Չէ, Սեյրանը։ Սեյրանը։ Չէ, Արնակն է մեծը։ Հա։ Հա։ Արնակը Աննայից էլ է մեծ, մեզն է։ Արնակը 72-ն է, Աննան 71-ը։ Ահա, Արնա Քոպարը։ Չէ, Աննան հաշվել։ Աննան Արնակը։ Աննան Արնակը։ Աղջիկա երեխեքը։ Կայան ջան։ Կայան ջան Հորկուրըս։ Կայան ջան, Կայան ջույցը դու հաշվել հորը։ Հորը։ Չէ, Կայան ջույցը ինչի՞ կաշվել, այդ տղա ջան։ Թորերին կհաշվեմ հիմի ես։ Հա, հա, թորերին կհաշվես։ Լավ, ածիշտ ես։ Կայանջոս, Կայանջոյից հետո կուկա Հերդ։ Ահա, Հերդս։ Սեյրան Հոպարը։ Շնորհավոր եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի քույրիկ ջան։ Շատ լավ։